ձեր խմբակցությունը կկարողանա սուր ընդդիմադիր խմբակցություն դառնալ եւ նեղը դնել ԿՊ-ականներին։ Ինձ թվում է արդեն դառել են ու կդառնան։ Բայց առաջին երկու օրվա ելույթները այդքան էլ դրա մասին չեն խոսում։ Նարեկ Կարապետյանն ավելի շատ հակված է, որ կառուցողական լինի, կիրթ լինի, բանավեճը քաղաքակիրթ։ Ռուբինյանի առաջարկին ոնց որ թե դեմ չեն։ Նարեկ Կարապետյանը միշտ է կիրթ, միշտ կառուցողական, ինչ վերաբերվում է մեր երկրին, իր մոտ այդպիսի մոտեցում միշտ լինելու է։ Իսկ Փաշինյանին հեռացնելու օրակարգը երբանից պետք է այսպես միս ու այրուն ստանա խորհրդանում կամ դրանից դուրս։ Ամեն օր ստանում է, բայց Փաշինյանը ավելի շուտ ինքը իրեն կհեռացնի։ Այս քանի տարի եղավ, 8 տարի է չի հեռացնում դեռ, ոնց որ թե ոչ ընդդիմությունն է կարողանում, ոչ ինքն է իրեն հեռացնում, ինչի պիտի հեռացնի։ Մի քիչ էլ սպասենք։ 8 տարի սպասել եք, մի քիչ էլ սպասենք։ Ինչքան մի քիչ։ Քիչ։ Այսօր օրինակ հիշեցնում էին, հեգնում էին ԿՊ-ականները, ասում են, բա որ է ձեր վարչապետը, ասում են, նիստեր անում եք կառավարության։ Ասեք, որ ստեղ եմ, դատարանում եմ։ Ասում են, նիստեր անում եք, այդ արձանագրությունները հետո որ եք ուղարկում։ Հեսա նիստերը դատարանում ենք անում։ Կառավարության նիստերը որպես վարչապետ ստեղ դատարանում եք անում։ Այո։ Դուք դեռ ուրիշ հնարավորություն չկա։ Դուք դեռ վստահ եք, որ վարչապետ եք դառնալու շուտով եւ Ինձ մա դուք էլ եք վստահ։ Դե ճիշտն ասած դուք այնքան եք վստահեցրել, որ մենք համարյա հավատում ենք, որ ընտրություններին դուք հաղթել եք, բայց արդյունքները մի քիչ այլ բանի մասին վկայեցին։ Այդպիսի արդյունքները ոչ ձեզ են պետք, ոչ իրենց, ոչ մեզ։ Արդյունքներ, որ հետագայում կտանեն մեր երկրի կործանմանը, ու կտեսնենք։ Աստված չանի, ես ճիշտ Փաշինյանի հեռացումը գործնականում ինչպես ենք տեսնելու։ Քայլ-քայլ գնում ենք առաջ։ Հնարավոր է դուք էլ Հայաստան դաշինքն էլ այսօրվանից սկսած պատրաստվեք 31 թվական ընտրություններին։ Ոչ, մենք չէ։ Դուք չէ։ Այսինքն փողոցային պայքար սպասվում է։ Դե գիտեք, փողոցային կամ ոչ փողոցային, շատ եք փողոցի հետ։ Փաշինյանը ոնց որ դուռները թեկել է այդ փողոցներում վազվզելով։ Թողեք, հանգիստ գնանք։ Հեչ ճիշտ ասած փողոցներում այնքան ենք վազվզել, թե Փաշինյանի հետևից 18 թվին, թե ընդդիմության հետևից, լավ հոգնել ենք։ Դուք ուրիշ բան առաջարկեք։ Պատրաստվում հեռացնել խորհրդարանով, եթե ոչ փողոցային։ Ես ասեցի, Փաշինյանը ամեն օր գնալով ձախողվելու է։ Ես վստահ եմ, գալու է օրը, հենց ԿՊ-ականները իրեն հեռացնելու են։ Այդ հույսով եք սպասում, որ Փաշինյանը։ Այդ հույսով էլ եմ, ուրիշ հույսեր էլ ունեմ։ Բայց նախորդ 5 տարին ուզում էին իմպիչմենտ անեն, չստացվեց։ Էլի այդ հույսով, որ ԿՊ-ականներին պետք է քաշեն իրենց կողմ։ Իմպիչմենտի անուն չտվեցի։ Դատական ընթացքի մասին ինչ կասեք։ Սովորական դատական, անիմաստ դատական ընթացք։ Պարոն Կարապետյան, փաստորեն նաև գույքային հայց պահանջ ներկայացվեց շուրջ 7 միլիարդ դրամի, գույք են ցանկանում բռնագանձել հօգուտ Հայաստանի։ Դե ուրիշ ոչ մի ձևով չեն կարողանում այս մարդիկ զարգացնեն, դրա համար ընկել են մարդկանց գրպաններից, ուզում են ինչ-որ բան քաշքշեն։ Դոլարային միլիարդատեր եք։ Այս ամեն ինչը որ տեղի ունեն, այդ միլիարդավոր դրամները ձեզանից օրինակ բռնագանձեն, ձեր վարկանիշը որպես դոլարային միլիարդատեր կիջնի Forbes-ում կամ։ Իմ վարկանիշը որպես միլիարդատեր չի իջնի, բայց իմ ռեպուտացիան կիջնի։ Դա ինչ Դրա համար չեն կարող բռնագանձել։ Բայց տեսեք, Ծառուկյանից քանի որ ապօրինի է։ Բացարձակ ապօրինի է։ Բայց միևնույն է, թեկուզ ապօրինի ձևով եթե բռնագանձեցին, ձեր հաշիվները պակասելու են, չէ՞, ձեր ունեցվածքը նվազելու է, պարոն Կարապետյան։ Դուք մենք էլի կավելացնենք, այդ շնորհքը ունենք։ Հա, շատ։ Բայց Ծառուկյանի մասով ինչ կարող եք ասել։ Ծառուկյանին տանում է սնանկացման, հա, հերթով խլում է այդ բիզնեսները, ոնց որ դե նաև ձեր հետ զուգահեռ համ ձեր, ձերը, համ իրենց։ Ոչ մի բան էլ չեն կարող անել, ոչ Ծառուկյանին, ոչ ինձ։ Իրենք ինչ որ բաներ, հա, վերցրել են, ուզում են կառավարեն։ Դե հեծը խլեցին։ Հələ պիտի մարսեն, խլելը խո մի քայլ անելը։ Լավ, Ռոմանոս Պետրոսյանն էս լավ է մարսում ձեր։ Բայց մենակ Ռոմանոս Պետրոսյանն է մարսում, հələ մյուսները չեն մարսում։ Գոնե դուք անկեղծ կասեք, դուք իրեն ինչքան աշխատավարձ եք տալիս, ինքը չի ասում։ Ես չգիտեմ, ինքն է իրան աշխատավարձ նշանակել ու տալիս։ Է գնում, ինչքան է, մի 5 միլիոն է, ճիշտ է։ Ես չգիտեմ, ազնվությամբ չգիտեմ։ ԿՊ-ն կոչ է անում ազգային ժողովում բարեկիրթ լինել միմյանց հանդեպ։ Դուք իրաց կողմից նկատում եք բարեկրթություն։ Ընդհանուր բացառությամբ մի հոգու ոչինչ, դեռ ոչինչ։ Կախվենտար ունի։ Չգիտեմ։ Լավ, ժողովուրդ ջան, ճանապարհ կբացեք։ Բոլորը ամեն ինչ խնդրի համար պատասխան եմ տալու։